Մարտի 8-ի նախորդին կրկին թափ են առել դպրոցներում դրամահավաքների մասին լուրերը։ Հերթական կոռուպցիոն աղմուկի հետքերով եղան Կեշմիածնի թիվ 2 ավագ դպրոցում։ Ըստ մամուլում շրջանառվող տեղեկությունների, հենց այս դպրոցի 12-երորդցիներն են 8000-ական դրամհավաքում տնօրենին եւ ուսուցիչներին նվեր գնելու համար։ Սա այն դեպքն է, երբ իրոք չգնահատված պահարակում են։ Սա անառողջ ինչ-որ իրավիճակ է, որը հնարավոր է նաեւ ավագ դպրոցների աշակերտների հետագա ուսումնառության ընտրության հետ կապված հարցերում նաև ինչու որ ազդեցություն ունենա։ Եվ վիրավորական է, եւ զայրույթ առաջացնող է։ Իսկապես լցված եմ ես դրա նկատմամբ, շատ-շատ, որովհետեւ այդքան աշխատանք կատարելուց հետո ամեն ինչ անես ու վերջում զրպարտանքի արժանանաս։ Վիրավորված ուսուցիչները հրապարակավ բացառում են, երբևէ որևէ նվեր չեն ստացել աշակերտներից, անգամ ծաղի։ Ինչ որ մեկը կարող է գալ եւ ասել, որ այս բանը մենք ենք տվել, թող գա կանգնի եւ ասի։ Ես 19 տարի դպրոցում եմ աշխատում, 19 տարվա մեջ անհնարին բան է, որ ես ասեմ, ինչ որ նյութական ինձ նվեր են տվել, նման բան գոյություն չունի։ Մարտի 8-ի հետ կապված ծաղիկներ կլինի, չգիտեմ, դրամական, երբևէ այդ դպրոցում չի եղել։ Դպրոցում այս լուրերը սա դրանք են որակում։ Աշակերտ փախցնելու էժանագին ձև կամ տնորենի մոտ ժամանակներս կայանալիք ընտրությունից առաջ հիմնական թեկնածուին փախարակելու միջոց։ Սակայն կրթության նախարարության կրթության տեսչական մարմինը ահազանգի հետքերով օրերս եղել է այստեղ։ Ուսումնասիրությունը դեռ ավարտված չի, իմ գործընկերները, ովքեր որ եղել են թիվ 2 ավագ դպրոցում մեջ միացնի, հիմա հաշվետվությունը պատրաստում են։ Թեև առանց կրակցուղ չի լինում, սակայն դրամահավաքության մասին լուրերը այդպես էլ չեն հաստատվում բավարար փաստեր չունենալու հիմնավորմամբ։ Որևէ մեկը չի ասում, որ այո, ինձանից պահանջել են կամ ինձ առաջարկել են, որ ես ինչ-որ ձևով մասնակցեմ։ Մեր հասարակությունը ևս պետք է պատրաստ լինի, երբ որ նման խնդրին է բախվում, մինչև վերջ դրա հետևից գնալ, այո, հաղորդում տալ։ Կրթության նախարարության թեժգծին ստացվող ահազանգերի մի զգալի մասն էլ հենց դրամահավաքությանն է վերաբերում։ Սակայն այս դեպքում էլ, ինչպես գերատեսչության, լրատվության եւ հասարակայնության հետ կապերի վարչության պետն է փաստում, նույնպես ամեն ինչ կիսատ է մնում, կամ բողոքողի ներկայանալ չցանկանալու, կամ էլ հետևողական չլինելու պատճառով։ Ուստի 2008 թվականից առ այսօր դրամահավաքության պատճառով աշխատանքից դպրոցի տնորեն ազատվելու միայն մեկ դեպք է գրանցվել Հայաստանում։ Իրենք թեժգից զանգում են եւ ասում են 2 ժամ զանգում են, ասում են, որ խնդիրը կարգավորվել է, հանեք թեժգիծը։ Կրթության փորձագետ Սերոբ Խաչատրյանը Հայաստանի 10 մարզկենտրոնների 40 դպրոցներում ուսումնասիրություն է կատարել ու բացահայտել։ Դպրոցներում դրամահավաք կազմակերպվում է ոչ միայն ուսուցիչներին նվեր գնելու նպատակով, այլև աշխատանքային հատուկ տետրեր գնելուց, ֆոնդի գումարից միջև դասարանի մակրության պարագաներ ձեռք բերելու, ինչպես նաև հավաքարարին վճարելու համար։ Կրթության նախարարության պաշտոնյայից փորձեցինք պարզել, արդյոք նախարարությունը դպրոցներին չի հատկացնում համապատասխան գումար նմանատիպ հարցերը առանց ծնողական համայնքի հոգալու համար։ Պետ բյուջեով հատկացող գումարները բավարար են, բայց մշտապես յուրաքանչյուր ոլորտում նաև ուսումնական հաստատությունների եւս ունեն աջակցության կարիք։ Կամավոր աջակցության եւ պարտադրված դրամահավաքի սահմանը կարծես հստակ չի ընկալվում հասարակության կողմից։ Դրամահավաք նախաձեռնողներն էլ հաճախ հենց ծնողներն են։ Մեջտեղ են գալիս որոշակի ծնողներ, բոլորին ասում են 5000-ը քիչ է, եկեք ամեն մեկս 10000 տնենք, 15000 տնենք, հա։ Եվ որպես կանոն ասենք, այն ծնողները, որոնք դեմ են այդ տեսակ երևույթներին, այնպես են ճնշում այդ ծնողին, որ ինքը ստիպված պիտի երեխային հանի այդ դպրոցից։ Երևանի փողոցներում փոքրիկ հարցում կազմակերպեցինք իմանալու, ինչ են պատրաստվում նվիրել իրենց ուսուցիչներին։ Պատասխանը սպասվածի պես էր։ Ինչքան փորձում ենք գումար հավաքենք, չի ստացվում։ Ինչն է պատճառը։ Որտեվ ասում են ընդհանուր դրամահավաք պետք չի կազմակերպել, եթե անհատական ինչ-որ մեկ ինչ-որ բան ուզում անվիրի, թող նվիրի։ Ես կոնկրետ Չարենցի դպրոցում առաջի դասարանի երեխա ունեմ, միանշանակ դրամահավաք այնտեղ չկա։ Մենք չենք լսել, չենք երեխեքը չեն էլ ասել։ Մեզ մոտ չի եղել, ուրիշ չգիտեմ։ Դրամահավաք ընդհանրապես չկա, չի լինում ոչ մի տոնի արդիվ, և չկան այնց դեմք, որ ինչ-որ բան նվիրենք։ Հարևան Վրաստանում միջև $25 արժողությամբ նվերն ուսուցչին համարվում է թույլատրելի, իսկ ահա $25-ից ավելը արդեն կաշառք է։ Մինչդեռ Հայաստանում որոշ դպրոցների Facebook-յան էջերը շարունակում են հպարտությամբ տարածել լուսանկարներ, որոնք պատկերված է իրենց տնորենի այս կամ այն առիթին արված թանկարժեք նվերները, որտեղ բացի շքեղ ծաղկե փնջիցու քաղցրավենիքից պարտադիր պայման է ոսկյա զարդի առկայությունը։ Գայանե Բալայան, Նարեկ Առաքելյան, Շաբաթ TV։